Երեք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության ենթակայության տակ գտնվող Յուլիանի անվան արյունաբանական կենտրոն ՓԲ-ի տնօրեն Սամվել Դանելյանն ազատվել է աշխատանքից։ Այս մասին հայտնել էր բժիշկ Գևորգ Թամամյանն, ով ևս աշխատանքից ազատման դիմում էր ներկայացրել։ Գևորգ Թամամյանն իր Facebook-յան էջում ուղիղ եթերում հայտարարել էր, որ Սամվել Դանելյանի ազատման պատճառը Բագրատ Սրբազանի հետ ողջագուրվելն է եղել։ Բժիշկ Գևորգ Թամամյանն Արմլյուրի հետ զրույցում նշել է, որ ողջագուրումը և գրկախառնումը եղել է Տավուշի մարզում Քայլերթի մեկնարկի սկզբում։ Բագրատ Սրբազանը, երբ Դիլիջանից երթով գալիս էր, Դանելյանը գնացել ողջագուրվել է նրա հետ։ Դրանից հետո մի քանի անգամ նրան հորդորել են ազատման դիմում ներկայացնել։ Չի գրել։ Սամվել Դանելյանն էր մերժել է ասելով, 20 օրից իր պաշտոնավարման ժամկետը լրանում է, իմաստ չկա։ Հարկ է նշել, որ Դանելյանի և Թամամյանի պես մասնագետներ Հայաստանի Հանրապետությունում չկան, նրանք մասնագիտացված են մանկական ուռուցքաբանության և արյունաբանության ոլորտում։ Նրանց փոխարինող գտնելը հեշտ չէ։ Թամամյանը Հայաստանի մանկական քաղցկեղի և արյան հիվանդությունների կենտրոնի ղեկավարն է, Երևանի պետական բժշկական համալսարանի մանկական ուռուցքաբանության և արյունաբանության ամբիոնի վարիչ և պրոֆեսոր է, և Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտորի խորհրդականն է։ Իսկ Սամվել Դանելյանը Յուլիանի անվան արյունաբանական կենտրոնի արդեն նախկին տնօրեն և Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության գլխավոր արյունաբանն է։ Գևորգ Թամամյանը և Սամվել Դանելյանը մեծ ավանդ ունեն Սիթի Օսմայլ բարեգործական հիմնադրամի ստեղծման գործում։ Հավելենք նաև, որ Սամվել Դանելյանը և Գևորգ Թամամյանը Սիթի Օսմայլ բարեգործական հիմնադրամի համահիմնադիրներն են և հոգաբարձուների խորհրդի անդամներն են, իսկ հոգաբարձուների խորհրդի նախագահը հենց Բագրատ Սրբազանն է։ Հիշեցնենք, որ Թամամյանն այն բժիշկն ու մասնագետն է, ով խափանեց նախկին նախարար Արսեն Թորոսյանի ասուլիսը, նրան տալով անհարմար հարցեր, որից հետո Թորոսյանը վրդովված հեռացավ ասուլիսից։ Ես հիշում եմ մի դեպքը, մի հատ նախագահ կար, որպես Թամամյանը Թորոսյանի հեռանալուց հետո լրագրողների հետ զրույցում ասել է, որ Թորոսյանն ամբողջությամբ օտարերկրյա ներդրողին է հանձնել ճարագայթային բժշկության ոլորտը, որը Հայաստանի համար ռազմավարական նշանակություն ունի։ Հավելենք նաև, որ ստեղծված իրավիճակն այն բանի ապացույցն է, որ իշխանությունները գործում են վրեժը սրտում, և տարիներ առաջ Սիթի Օսմայլ բարեգործական հիմնադրամի և Աննա Հակոբյանի բաժանումը հանգուցալուծվեց բժիշկների ազատման դիմումների վրեժով։